ֆակուլտետներ կընդունվի, անգլերեն ֆակուլտետներ կընդունվի, սովորենք, ռուսական համալսարան, ինստիտուտ կընդունվի։ Նույն ձևով այստեղ կարող է սովորել։ Այստեղ բառեր չկա, բացարձակապես ինստիտուտները բառեր չկա։ Խնդրեմ, մի հատ մենք երեխա ունենք, Ասիա Պոզոյան, չէ, Թազանյան, ընդունվել է այս երեխան, իրան նուբալերի քչությամբ իրան Զուգդիդ են գցել, ուզում եմ տեղափոխվեմ իրան Թիֆլիս։ Հնարավորությունն էլ ունեմ, կանեմ, անում եմ։ Ձեր, այսպես ասած, խոսքը համ Սամսե-Ջավախքի հայ ժողովրդին, համ էլ Հայաստանի կառավարությանը, որպես ամենաերևի վերին օղակի պաշտոնյա Սամսե-Ջավախքի։ Գիտեք ոնց է, ես ասեմ, մենք շատ վատ օրեր ապրանք այս վերջերս, ու ես շնորհակալություն եմ հայտնում իմ ազգին, որ ամեն ինչով մեր պրեզիդենտի կողքը կանգնավ մեր հայ ազգը, որովհետև շատ հնարավորություններ կար, որ Սամսե-Ջավախքը խառնվեր, բայց չեղավ։ Ապրի մեր ազգին, հալալ ու խեչ եղի։ Այսինքն, Սամսե-Ջավախքը կայնա պրեզիդենտի կողքը։ Այո։ Բայց դեպքեր ա եղել, որ խուսափել են կռվից։ Գիտեք, չէ, էդիկ այստեղ է եղել։ Ջահելները, 17-18 տարեկանները, ո, մեծ ռեզերվ պատան Վրաստանը, մենք այդ հնարավորությունը չունենք, դա սուտ է, էդիկ բանով ենք խոսել, աբսոլյուտն է, մենք չենք ունեցել, որ մոբիլիզացիա լինենք մեր երիտասարդներում, պես բան չի եղել։ Մենք законն ունենք ռեզերվիստներ։ Մենակ ռեզերվիստները եղան, գնացին ու հետ եկան։ Այսինքն ձեր ասելով ես ինչքան հասկացա, որ կայնելը պրեզիդենտին կողքն, որ ինքը ոտքի չէ, ինչ-որ շարժում բարձրացնել։ Թեկուզ ոտքի, թեկուզ, չէ, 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 եղել, չէ, չէ, պասիվություն չի եղել, շատ ակտիվություն է եղել մեր բեժենցիների համար, ամբողջ նինոց մինդան փող է հավաքել, ուտելիք է, ուտելիք, ամեն ինչ հնարավորություն, հագուստ, ամեն ինչ ղրկել են թե Ախեցխա, թե Ադիգեն, թե Աբաստուման, թե Բորժոմ։ Նույնը Ախրքյալակն է, նույնը հայկական լյուբոյ գեղը, ամեն ինչով, մթերքով, ամեն ինչով մարդիկ պատրաստվան է։ Շատ շուտ ձևով մենք դաժե չենք էլ ասել, գիտեք, օգնություն է պետք։ Ամենքը ժողովուրդին իրանցով արեց դա։ Ու հենց երեկ չի առաջ օրը մեր պրեզիդենտը դա ասեց։ Պարզ է, ես ժողովրդի անունից այսպես եթե կարելի ասել, Հայաստանի հետ կապված ձեր դիրքորոշումը։ Մեր դիրքորոշումը պիտի միշտ գնալ գալ եղնի, ղեկավարության հետ շփում պետք է ունենալ անպայման։ Եթե մենք շփում ունեցանք, եթե մեր ղեկավարությունը, եթե մեր կուլտուրան, հայոց կուլտուրան շուտ-շուտ գա այստեղ Վրաստան գնա, մենք ավելի ուրախ կեղնենք, որովհետև մենք ապրում ենք վրաց ազգի հետ համատեղ, վերջը հայ ենք, մենք էլ կուզենք, որ մեր կուլտուրան տեսնեն, վրաց ազգը։ Մենք վրաց ազգի կուլտուրան ամեն օր տեսնում ենք, բայց վրաց ազգը մեր կուլտուրան հենց Ախեցխայի շրջանում չի տեսնում, որ գան ավելի ուրախ կեղնեն, ավելի լավ կեղնեն, ավելի շփումը, ավելի տաքությունը, ավելի լավ կեղնեն, եթե դա եղնի, բայց Այսինքն ներկայությունը պիտի ուժեղացվի, որ անպայման, անպայման պիտի եղնի։ Եթե չեղավ, մենք այսպես մնանք էլի։ Ես մի այն պետերներին ես մտնելու ժամանակը ասի, թողեք էլի, ասի, ճամփեցեք էլի, մարդիկ ճամփեցեք, թող գան, ներկայացուցիչներ էլ են այստեղ, ինչ կեն։ Մեր Հայաստանում։ Հա։ Այն պետերները պապիտ կարին մտնել, բայց կար շատ հնարավոր մոմենտ կար, որ պետերները մտնեն մինչև ինոսմին գա։ Հա, ինչ կա։ Մենք ոչ ենք կենացել, կենանք ա թե չէ, բայց կար։ Եթե եկան պապիտ կա իրեն բուժում, Հայաստանը ռազմական ներկայացում է։ Մեզ ռազմական ինչ պետք է։ Մեզի պետք է պոլիտիկներ, մեզի պետք է ձեզի պես ժուրնալիստներ գային, կանգնեին մեր կողքը։ Բայց պրակտիչեսկի Սամսե-Ջավախի մարդը չեկա, գա լողեք ու կամենակ, ախրկյալակ ու ետ կեշտա։ Ախեցխան գիտես դա, հեչ հայություն գոյություն չունի, ինչ կկատարի չեմ ասել։ Կան լավ է, ցավը տան։ Հայաստան Ջավախքին անբաժան ու կարևոր մասնիկ են փաստորեն։ Գիտեք ինչ է, աստե հետաքրքրվել է պետք, հեշտ ու գալ է պետք, անպայման է պետք։ Մենք ասենք, ունենք մեր մոտիկները, ունենք ղեկավարներ Ախեցխայի շրջանից, որոնք որ ասենք ամիսը, մի երկու ամիս, երեք ամիսը մենք գալիս գնում ենք, մեր ինձ համար լավ է էլի դուրեկան է, որ ու պարզենալու է, որ ունենք, դա լավ մարդիկ ունենք։ Իսկ հայկական այդ ներկայությունը ուժեղանա Հայաստանի կողմից խոչընդոտների համար։ Կյանքի մեջ, կյանքի մեջ, այո։ Այսօր Վրաստանի քաղաքականությունը դեպի Հայաստան շատ հիանալի է, շատ հիանալի։ Այսօր պատկերացրեք, դաժե այն վրաց քաղաքացին, որն որ Հայաստան է գնում գալիս, ուղղակի հիանում է Երևանով։ Իսկականից է հիանում։ Մեր ուտելիքներով այնտեղ հիանում։ Դուք գիտեք ինչ է, պատկերացրեք, չէ, չէ, լավ է, իսկականից լավ է, իսկականից լավ է, դուք մի պատկերացնեք, տեսեք, մենք այս տարի համարյա 45-50 հազար հայ զբոսաշրջիկ, չէ՞ կասեն, հա, տուրիստ, մենք ունեինք այստեղ, մարդիկը սա պատրաստ եկել էին։ Չէ, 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 այդպես չէ։ Այսօր մենք ունենք հայեր, Երևանի հայեր, որոնք որ գնացել են, վարձել են ռեստորաններ, կազինոներ, այդպես տեղեր վարձել են վրաց ժողովրդի, վրաց սեփականատերից։ Ու մարդիկ իրանք են աշխատեցնում։ Բերում են հակառակը անենք, դեպի Հայաստան ասենք։ Վրացի միշտ ինչ-որ մեկ ազիվով բան են, վարձ է Երևան։ Աբսուրդն է, բայց Վրաստան կա այդ ամեն ինչը կա։ Դե մենք հետո այս վերջի մոմենտներով շատ հետաքրքիր, շատ գնալ գալը շատ եղավ Ախեցխա, որովհետև Խաշուրին փակվավ, չէ, Ախեցխա էին գնում, ուրեմն տուրիստները։ Շատ մարդ էր այնտեղ, շատ։ Ու մարդիկ տավոլնի էին, շատ տավոլնի էին Վրաստանից, թեկուզ անցյալ տարի։ Պրակտիչեսկի իրանք 1000 դոլարով ոչ մի տեղ չէին գնա հեշտա հանգստանալու, բայց Վրաստան, Փոթի, Բաթում, Քոբուլետ, իրան մի ընտանիք պոլնի հանգստացավ։ Գիտեք, չէ, պրակտիչեսկի չէ, կեսը գնաց, բայց կեսը նոր-նոր կեշտա։ Այնքան Էլի։ Ապագա տեսնում է Վրաստանի մեջ։ Ապագա, լավ ապագա։ Չէ, չէ, չէ։ Ասեմ էլի, առաջընթացը Վրաստանի ապագան շատ բարձր ու լավ է։ Հենց ու ժողովրդի ապագան լավ է։ Ու աշխարհը ճանաչեց արդեն Վրաստանին, Վրաստանին գիտեն։ Տեսեք։ Դա կապ չունի, դա ժամանակ, դրա համար ժամանակ, վերլուծան ժամանակն է պետք, դա լուծվի, վերջ առաջ կլուծվի, չի մնա։ Ընդհանրապես ինչ կարծիք եք, այսօր 94-ին օրենք ընդունվեց մեր նահանգի մասին Շվարդնաձեի կողմից հուլիսի 31-ին, իսկ Ծալկային այս շրջանի մեջ չներառվեց Ծալկան, այսինքն կարգավիճակը իրեն Դե գիտեք, չէ, չէ, դա պետական քաղաքականություն է, ես արդեն դրա հարցին պատասխանը չեմ գնա, դա եթե Ծալկան մոտիկ է Քվեմո Քարթլի ցենտրին, ուրեմն այնտեղ էլ պիտի լինի։ Ինչ է մոտիկ, եթե 70-80 կիլոմետր հեռու է։ Չէ, տանել մոտիկ չէ։ Ահագին հեռու է։ Ես մեկ կոչ եմ կենեմ իսկականից մեր Վրաստանի հայ ժողովրդի համար, որ սա իրանց ռեալ պահեն, սիրեն իրանց երկիրը, սիրեն իրանց հայրենիքը, իրանց կյանքի մեջ չզգան, որ իրանք այստեղ հյուր են, իրանց սեփական պապերի հողերն ու պապերի տներն է, իրանք այստեղ պիտի շարունակեն իրանց կյանքը։ Ես էլ պիտի անցնեմ։ Անպայման։ ու ոչ մի խոչընդոտ չկա այս երկրի մեջ, որ մեկը ասի, որ գիտես, դու հայ ես, դու վրացի ես, դու ռուս ես, մյուս, մյուս։ Այստեղ այսօրվա դրությամբ շատ Ռուսաստանում շատ ռուսներ կա, բայց աբսոլյուտն մեկը չկա, որ ասել է, գիտես, դու ռուս ես, այսօր մենք ռուսերի հետ պրոբլեմ ունենք, այդ բանը չկա այստեղ։ Անում էր պրեզիդենտը այսպես ասավ, ես հայի հետ հայ եմ, վրացու հետ վրացի եմ, օսի հետ օս եմ, աբխազի հետ աբխազ եմ, ու ռուսի հետ ռուս եմ, всё։ Մեր կողը կանոն խախտողը